Ashub gazim pat vagan Kachzer zaynov Yerkeret anchap Sertis yegan durekan Kurum gokhnes khweshe De oy akhlar sipa peshi walem go az chart rafewane digerima men edelal edle khara bazar kirye eshra arashe la wabreshi Where is the telechazem shure de meguli? Ach des masure, elal me geure. Chestes nun avera que shenaikis hurkerako varun tanjvum eokis elchi yerkun sinam avke pardesis Dardis terkits lur lalise imokits Kurum gokhne es khweshe de oy akhla bin gul berda ولد لي مع عبد الله خذي وكيف لي بحرواني ابري الدار اخلاش كل درد ولا مقو حيفا متب ويحيفا وزكات من بدار كنت حرام شندو كاميرا خراب ولا وزنات كشتا اخلانت بردا ولا بس بتل خزم شور دم قولي اخ دس ما سوري لم جوري كانوا Ashuleiros erzerum tarek karochma Աշուխ Լեյլին ողջունեց Ջավախքի կարոտից ծնված երգով, իսկ Դենգբեշ Գազինի երգը պատմում էր, թե որքան գեղեցիկ է Խնուսը Սիփանասարի կողմից։ Գովերգում է հայ վարպետներին, ովքեր
հրաշալի ասեղնագործություն եւ հրաշալի ոսկերչություն են արել։ Հաջորդ երգը ներկայացնելու է մեր հյուրը Գոլե Էրման։ Երգը պատմում է Մշեցի Գյուլիզարի մասին, որին առևանգում է Հաջի Միսոն եւ փորձում բռնի մահմեդականացնել, որի համար աղջիկը պետք է հատուկ ծեսանցներ, սակայն աղջիկը ոչ մի կերպ չի համաձայնում փոխել իր կրոնը, չնայած անտանելի տանջանքներուն, ասելով. «Ես քրիստոնյա եմ, ես խաչն եմ պաշտում, դու մահմեդական ես, ես իմ հավատը չեմ ուրանա»։ Դենք Պեշկազին, Գուլե Էրման։ Ach, man, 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 ach, es gulo me, es gulo me, ey, es gulo ka ba fle me, ey, ule waze, nela yqe dine teme, ey, ela yqe khache lser me le ba be khme, ey, ach, haji mi so te te jme mi, ey, ey, ده می سودا عین لیه مدالیه چوب پیشیه ای ده علم آشیره دات نبنسیه ای گلو رات که و به بیه ای ده بی که چه گلو تنه ورال سردینه ای وی حقیه ای آخ امان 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 از گلو مه از گنه مه ای از گلو کبا فله مه ای ولی وزن لایق دینه تمه ای از لایق خاچه لسر مله با بخم ای آخ گلو دبه از گلو مه گلو و بجاران ده از ایرو کتمه دست وان نیاران ده گوشته می بات که کرو کل بتان آن ده اون سرم قرب که حب جزان آن ولا وزه دیسان آی مال سر دینه و مسلمان آن آخ امان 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 از گلو ما از گنه ما ای از گلو کبا فله ما ای ولا وزن لایق دینه تم ای از لایق دینه خم ای آگلو دب و زر آب دو دلگه خه گم از رکاس بوله بر خو بینه از تخت عثمانی ها به جینه ام هکه حاجی می سورا چاره که دبینه بلا ببینه ای هکه نبینه والا از حفد و والا اجنبی ها پی بحسینه ام آخ امان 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 از گلو ما از گنه ما ای از گلو کبا فله ما ای ولا وزن لایق دینه تم ای از لایق خاچه لسر ملی با بخم ای Երկասացության այս տեսակը կոչվում է ուզուն հավա եւ մեր իրականության մեջ համապատասխանում է հնավանդ հայկական վիպերքերին, իսկ արդեն աշուղական իրականության մեջ դաստան պոեմներին։ Հաջորդ երգը կոչվում է Մալան Բարքր։ Սա մի սրտառուճ պատմություն է հայերի տեղահանության մասին։ Հայերը թողեցին իրենց տեղ տունը, հեռացան։ Փողոցները լի են դիակներով, որ օցերի ու մկների կերակուր են։ Հայերը խնդրում են իրենց մահմեդական հարևաններին խնայել իրենց, ասելով. «Սա պատմություն է, վաղը նույն աղետը ձեր գլխին կթափվի»։ Եվ գաղթի ճանապարհին երգող աղջիկը լաց լինելով ասում է. «Վիրավոր եմ, իմ սիրտը վառել է հարևանս»։
Աշուխ Լեյլի, Անիրավ Աշխար։ Ցերտան սարե պարտեսու այգիս, միտե չես նկատել անտարբեր աշխար, բյուրավոր վարդերս ինձ են խնայել, անապատում անջուր թողել ես աշխար, լույս ես կարոտ թողիր, արևը ստարար, օգուտ չտվեցիր ստացած զարար, աշուղիս բաժին չեղավ մուրազով զարդար, անարդար էր դատըդ անիրավ աշխար, ավուր տադաստանից պարտականան, թե ճշմարիտ չեր այս տաղը ստղրական, աշուկ Լեյլին սիրեց հողապատմական, ավաղ Էրզրումից կարոտ թողեցիր աշխար, իմ Էրգրից կարոտ մնացի աշխար, Էլի երկեմ արեմ, երկեմ արվարդեր, անուշ ձենով կանչեմ, թողտում կան հավքեր, ամեն վերքել ունի իրեմ բալասան, կանչե աշուր Լեյլի կարիբ մերս կան, ամեն վերքել ունի իրեմ բալասան, Չե աշուր Լեյլի գարիպներս Ալայլուղս կամ դեստ մալամն։ Սա այն երգերի շարքից է, որոնք հավասարապես սիրված և տարածված են երկու ժողովուրդների մեջ։ Thank you.
սկսենք եւս մեկ ուզուն հավա դենպեշ գազինի կատարմամբ, որը կոչվում է Սուարո, այսինքն ձիավոր։ Պատմությունը հետեւյալն է. Կինը երգում է իրենից հեռու գտնվող սիրեցյալի մասին։ Նա հեռացել է եւ կինը տխրում է, իսկ երբ նա վերադառնա, իր շուրջը կսկսեն ծաղկել ծառ ու ծաղիկ։ Սուարո կուրբամ գանել է վրել, ալել է ու է այ, ու իդե մգա պելեք է ուրեր շուտարի, լաս է բեխրեմ է այ, ախել է Սուարո այ, դել է լեխերի բզել, Ախելը սվարոյ, դելել է հսրետը մեն։ Սվարո կուրբամ գոբերևի սվես տերկե սբել, ալմախույանը այ, ույ դեմ գո սվարը մալաբավ եմն է ջանի կե սորը, Ախլալ խոտ խմլը այ, ուլ եմ գոբեր դերի կեմ ալաբաբ եմ ռա, ախլաբ դբուր այ, ախլ սվար այ, դելել է խարի բզեմ, ախլ սվար այ, دلال حسرة مين صورو قربا مقو كان كاني لا كان زوزان صورو قربا مقو كان بقل سوسني لا لسرتيان سوارو قرما مگو کنه خوشیای لاناو کردستان آخل سواروی دلیل خری بزیم آخل سواروی دلیل Դենգպեշ գազինի կարոտի այս պատմությունից հետո լսենք Աշուկ Լեյլիի եւս մեկ կարոտի երգ՝ Արի Ղարիբ ջան։ Եկավ վար գարում, ես էլ հիշեցի իմ ղարիբ որդու, խաղեր շատ ունիմ, ծենչ ունիմ հասնի հերում, ասեն ղարիբ ջան, Ուշե արի դու, ասեմ Ղարիբ ջան, ուշե արի դու, կարդացի նամակը, Սե մինչև կալըդ մայրը տարնահուր, լալիս եմ կարոտից թաղիցով անուր, արի Ղարիբ ջան, արի շատ է ուր,
Kez kanchume javakat hayraka otarin mita aygi burasan amber mito aygi burasan Ashur leilin kanchet khavna shukakan Arikharipchan tunet hayrakan Arikharipchan Ari tunet hayrakan. Քուրիկը կամ հոյնար, այս երգը տարածված էր Բիթլիսի շրջակայքում, Եվ պատմում է մանկահասակ ամուսնությունների մասին, մանկահասակ ամուսնությունների ավանդույթի մասին։ Հայկական տարբերակը կայնել ես Վարդի հովին սիրված պարերքն է։ Yeah.
Աշուխ Լեյլի եւ Դենգբեջ Գազին։ Իսկ այժմ եւս մեկ պատմություն Գուլե անունով հայ աղջիկա մասին, որը անվանում են նաեւ Գուլե Էվդալ։ Երկի հերոսը, ինչպես նշեցի, հայ աղջիկ է, իսկ երկը եւ պատմությունը երգել է քուրդ հայտնի դենգբեջ Էվդալե Զեյնիքեն։ Էվդալե Զեյնիքեն, լինելով մի գյուղում հարսանիքի, տեսնում է Գուլեին եւ սիրահարվելով ամուսնության առաջարկանում։ Գուլեն պայման է դնում. «Երեք օր ու գիշեր հետս կերքես, հետդ կամուսնանամ»։ Երկում են երեք օր ու գիշեր, սակայն Գուլեն չի համաձայնում ամուսնանալ, պատճառաբանելով դարձյալ հավատը եւ ազգությունը։ Evdal de be oze bichem gunde vi kha bure eloy lde ye ye wete ye ye geche me di gule girte ber eloy ber gu yu yu vende ye ye wala khode dindar da ye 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 مته ی ی ولاد ما چو مدی دل ی یم کته ی اخوی به جوی به جوی به ی ی یش گله ای وای بش ولا مگو گل شاهیر ی ی عبدا ی یال دنگ به یش آخ وی بیش وی بیش وی بیش گله وی بیش گله دب عبدالعزه چومه گنده بخابوره الای لویی گنده ولا من دیمیج غراد است عبدال اشی راز الای اکه تو نه و که جامرات وره الاش خورا یا باش بیه یستره یه اکه تو نه نه ناستره ولا وزه گازی دو تو غایم بکن بلاش ده و ته یه یه ته با بیه یه اندره یه یه ولا وی بیش وی بیش وی بیه یش گله یه یه وی بیه یش آخ گل شاهیره یه یه عبدال دنگش وی بیش وی بیش وی بیش وی بیه یش گله یه یه وی بیه یش آخ گل شاهیره یه یه عبدال دنگش عبدال دم گله ز چوم گنده وی خابوره الای رزو یو یو بغیه یی گچه مگو اف چه دوره الا چه بیه یه وخیه یی ولا رامو سانه گونه مالا با بدا یا یا بویا یا یا ساغیه یی آخ وی بیج وی بیج وی بیه یش گله ای وی بش ولی مگو گل شاهیره ی ی عبدا یا یا دنگ بیش آخ وی بش وی بش وی بیش گله ای وی بش گله دب عبدا لورا مالا باب من علا بده ی یرگی ولا وزش ترا چکم جوت گوره یه لا بدی یک می یه یه ازش ترا دانم کلا ما سوره یه لا قدی یف یه یه ولا راموسان گل جد مت حبت حب بی یه تزه یه ده یه
Ah, way bej, way bej, way bej, yes, gule, way bej. Well, I'm a go, was shy, yes, Ah, way bej, way bej, way bej, yes, gule, way bej. I've done the big one as a two meg one day. Every hobble, a lot of hotel, your honey. Well, I talk like Pilla, yeah, yeah, ولا وزت بكاني بنام ودا آخر الدين بي يد يجمن يوي أخوي بيج وي بيج وي بيج يج قل وي بيج ولا مقو قل شاهر يا عبدا يا دنك بيج أخوي بيج وي بيج وي بيج گله وی بش گله دب عبدال دینه ی ی وزوی ی ناکی ی ولا وزرم تبرو برم بینم ابن در ی ی لا در خی ی راکی ی از راموسان کچکا ارمن انوا و مسلمان ناندایا یا ایجا یا یا آتنا که یه آخ وی بیش وی بیش وی بیش گله وی بیش وله مگو گل شاهره یا عبدا یا یا دنگ بیش آخ وی بیش وی بیش وی بیش گله وی بیش ուրիշ է դարդս, աշուխ լեյլի։ Hasvardas te khure oras chimatsaralas yeramasantsa an bujevekes ahashu le Garuyer ko inchkan khakan ches chilavnaverkes inchkan khakan ches chilavnaverkes
չկախասվարդս անգին զարդարս չեմ հակնի ալս չիկա հավասս զմերը անցա դարում էլ կուկա բարիցի թերնակս դեմերանա Հայբելին, աղջիկների խաղիկ պարերք, սիրո ու գեղեցկության գովք, երկում են դենգբեր գազինի սաները Գուլիստան, զոզան և դուստրը գամզեն։ Yeah.
Իսկ հիմա լսենք Գիլո անունով հերոս աղջկա պատմությունը։ Այս երգի հայկական տարբերակը փնտրելու փոխարեն Աշուղ Լելին գերադասեց իր խոսքերով գովերգել հերոս Գիլոին։ Պատմություն էր այն մասին, թե ինչպես գյուղը տեղահան լինելուց հետո, երբ բոլորը հեռացել էին, Գիլոն մնացել և փորձել էր պաշտպանել իր գյուղը թշնամիներից։ Ժամանակն է լսելու ևս մեկ ուզուն հավա, վերջինը, որ ընդգրկված էր այս ծրագրում, դեր է Աղթամար։ Աղթամար կղզու վանքի լեգենդներից, պատմություններից մեկն է։ Փորձեմ մի քանի բառով պատմել։ Ալին Վալու ծառան էր։ Վանի Վալին սիրահարվում է Մարիամ աղնունով հայ աղջկան և փորձում կնության առնել, բայց Մարիամը սիրում էր Ալիին։ Երկուսով որոշում են փախչել և գնալ Աղթամարի վանքը, որտեղ կար մի հոգևորական, որ հույս ունեին իրենց կամուսնացներ։ Վալին գալիս է և փորձում է հետ պահանջել իր այսպես ասած ավարը, այսինքն Մարիամին, ասելով հայ հոգևորականին՝ «Տուր, ես նրանց հուրանով կպսակեմ»։ Սակայն հայ հոգևորականն ասում է՝ «Դու հեռացիր, ես նրանց կպսակեմ թե հուրանով, թե ավետարանով և թե մետրայով»։ Դերը Աղթամար, երգում է Դենգբեջ Գազինը։ Վալիդ բեվազեբ չմոնե այ
Eze biçim ditna metra isaya Akhlat dere daya Uy de metra deve dere akhtı moreyey Ah kemi dani kemi bi geri daya Delil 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 şerevi metrane Ah şerevi hu gece biberane De çan dere dere axtı mare Kemin gire dala kemin dani Metran dibe valiya ve zvenake De ve zvenake Vela ve zebin cira isake Ez Tevrat'a Musa keyem, ez Zebur'a Davud keyem, ez Kur'an'a Pidin'e ve keyem, ez Gazi'ye Dümela'ya ve bikem. Meyrem Seri Ali la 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 Eddisa Merkeyem. Delil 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 şerevi metrane ay ah şerevi hu gece biberane ay ve de çavan dere dere ahtamare kemin gire da la kemin dani ay Delil, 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 ah seccara ladlu oy. Valid be medraysa, zeder ahtım hareketim. Ahla der püçükeyey. Emine dura dere girt yeyey Ahse tabur asker bi bellük yeyey Düne desi meyrem Ali bigire bine teslime mekeyey Vela veze Ali bi kucem disa meyrem jimra bukeyey Delil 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 Şerevi metrane ey Ah şerefi hu gece biberane ey De çan dere dere ahtı mare Kemin dani la kemin bigere da ay Metrad be valiya disa دیسایای ولی من شما دی خونا خدا دی بی دکه و کافر دایان آشخورا چون لیسایان ولی تو نقلن میرم آبا فلا بدی ملا هزار کیسان از دیسا میرم علی تسیمه تنا کم لا تجار دیسای Delil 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 şerevi metrane ey Ah şerevi hu gece biberane ey De çan dere dere ahtı mare kemin Gire da la kemin dani Հաս բաղի մեջ, երգում է Աշուղ Լեյլին։ Հաս բաղի մեջ, երգում է Աշուղ Լեյլին։
Շարք Նինը եւ Մայրոք է։ Նինը հայ քահանայի աղջիկ էր։ Երկի տներից մեկում երկվում է Թիկունքիտ եկեղեցին է, իսկ Փեշերիտ քաղցրավենիկ։ Հայկական տարբերակները սիրային պարերքեր են։ Nina, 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 N
Շահինյան, երաժշտական մասի ղեկավար Նորայր Քարտաշյան։